Ողջույն, սիրելիներս։ Շատերի խնդրանքով կրկին վերսկսում եմ օրվա կարևոր ժամերը եւ իհարկե գույները։ Ինչպես գիտենք, այդ ժամերը մեզ օգնում են որևէ գործունեություն ճիշտ կատարել, եթե շատ կարևոր գործեր ունեք, կարող եք հենց այդ ժամին անել։ Եվ իհարկե կսկսեմ ապրիլի 11-ից։ Հարգելի խոյեր, եթե շատ կարևոր գործունեություն ունեք, ինչ որ եթե ուզում եք հաջողության հասնել որևիցե մի գործում եւ ունեք որևէ միջոցառումներ, ապա լավ կլինի այդ միջոցառումները դուք ինքներդ, եթե պետք է անեք, ապա լինի 11:15-ից մինչեւ ժամը 12:00-ին։ Եվ իհարկե կարևոր եւ բախտավոր գույնը ձեզ համար դա մանուշակագույնն է։ Հարգելի ցուլեր, ձեզ համար ամենաբարենպաստ ժամերն են 14:00-ից մինչև 16:00 ընկած ժամանակահատվածը։ Եվ իհարկե, եթե ուզում եք հաջողության հասնել, ապա ձեր վրա կրեք մի փոքր գոնե սպիտակ երանգ։ Հարգելի եկվորյակներ, ձեզ համար բարենպաստ ժամանակն է ժամը 10-ից մինչև 11-ը ընկած ժամանակահատվածը, եւ իհարկե հաջողակը գույն է կարմիր երանգը։ Հարգելի խեցգետիններ, ձեզ համար ամենակարևոր ժամանակը դա երեկոյան 17:00-ից մինչև 19:00 ընկած ժամանակահատվածն է, եւ իհարկե կարող եք կրել կապույտ երանգը։ Հարգելի առուտներ, ձեզ համար բարենպաստ ժամանակ է ժամը 18:00-ից մինչև 20:00 ընկած ժամանակահատվածը, եւ իհարկե կարող եք կրել ձեր վրա որևէ կանաչ երանգ։ Հարգելի կույսեր, ձեզ համար ամենահաջողակ ժամանակն է ժամը 13:00-ից մինչև 14:00, եւ իհարկե կարող եք կրել էլեկտրիկ կապույտը։ Հարգելի կշարքներ, ձեզ համար ամենահաջողակ ժամանակն է, որպեսզի պլանավորեք որևէ գործ, 12:30-ից մինչև 14:00 ընկած ժամանակահատվածը։ Եվ իհարկե ձեր լավագույն գույնն է, եւ որը որ ձեզ հաջողություն կբերի, դա վարդագույն երանգն է։ Հարգելի կարիչներ, ձեզ համար լավագույն ամենահաջող պահն է ժամը 17:00-ից մինչև 19:00 ընկած ժամանակահատվածը, եւ իհարկե հաջողության հասնելու համար կարող եք կրել վարդագույն երանգը։ Հարգելի աղեղնավորներ, դուք չունեք երանգ եւ ժամ, բայց ձեզ պետք է ասեմ, որ հեռու մնացեք որևէ իշխանությունից, որևէ այնպիսի վայրերից եւ այնպիսի մարդկանցից, ում հետ որ անծանոթ եք, եւ չափազան այնպիսի կազմակերպություններից, որոնք որ վտանգավոր են։ Այդ մարդկանցից եւ այդ կազմակերպություններից փորձեք հեռու պահել ձեզ վաղը։ Հարգելի այցեղություններ, ձեզ համար բարենպաստ ժամը ժամը 10-ից մինչև 11:30 ընկած ժամանակահատվածը առավոտյան, եւ իհարկե ձեր համար բարենպաստ երանգը դա դեղին գույնն է։ Հարգելի ջրհոսներ, ձեզ համար բարենպաստ ժամանակն է ժամը 10-ից մինչև 12:30 ընկած ժամանակահատվածը, իհարկե առավոտյան, եւ իհարկե կարող եք կրել վարդագույն երանգը, որպեսզի հաջողություն բերի ձեզ։ Հարգելի ձկներ, ձեզ համար բարենպաստ ժամանակ է ժամը 9-ից մինչև 11-ը ընկած ժամանակահատվածը առավոտյան, եւ իհարկե կարող եք կրել մանուշակագույն երանգը։ Ոմանք, որոշ ձկներ կարող են ստանալ կրթաթոշակներ։ Այսքանը սիրելիներս, օգտվեք այս ժամերից եւ կտեսնեք, որ ձեր կյանքում ավելի կլավանա ձեր եւ գործունեությունը, այն ամենը, ինչը որ ցանկանում եք անել, հենց արեք հենց այդ ժամանակ, եւ կտեսնեք, որ ինչքան բարեհաջող կլինի։